Գիտեք, որ առաջի կոկտեյլները ստեղծված են եղել տիեզերա գնացների համար։ Դա եղել է 1970-ական թվականներին։ Տիեզերա գնացները, երբ որ գնում էին տիեզերք, իրանք պետք է քաշը պահպանեին, չավելանային, բայց պետք է լավ սնունդ ստանային որակով, բայց շատ թեթև։ Եւ բժիշկ եւ գիտնական Դիկ Մակոնի ստեղծել է Ֆորմուլա 1 կոկտեյլը, որպեսզի տիեզերքում իրանք կարողանան սնունդ ստանան, ստանան բավական քանակությամբ հանքանյութեր, վիտամիններ, բայց շատ թեթև լինի։ Եվ դրանից հետո Մարկ Հյուզը, Herbalife-ի ստեղծողը, առաջարկել է այդ կոկտեյլը տարածվի ամբողջ սովորական մարդկանց մոտ եւ լինի քաշի վերահսկման ծրագրի մի մաս, որովհետև իր կյանքում եղել է պատմություն, երբ որ ինքը տեսել է, որ իր մայրիկը փորձելով նիհարել, դեղեր է օգտագործել, շատ վնասել է իր առողջությանը։ Այդ գաղափարը, այդ երազանքը ստեղծել մի սնունդ, որը կշտացնելու է, որը առողջության համար լինելու է շատ օգտակար, բայց քաշը չբարձրացնելով, ստիպեց Մարկ Հյուզին, որպեսզի ինքը ստեղծի Herbalife կազմակերպություն։ Դրանից հետո Մարկ Հյուզը ստեղծեց լաբորատորիան, որտեղ ուսումնասիրում են եւ ստեղծվում էին մնացած բոլոր մթերքները Herbalife, եւ ալոե վերան, եւ բուսական ըմպելիքներ, եւ հանքանյութերով վիտամինային կոմպլեքսներ, հրավիրելով այդ լաբորատորիան գիտնականներին, ովքեր մասնագիտացված են սննդի հարցերում։ Եվ մինչև հիմա ամբողջ աշխարհում Herbalife-ը համախմբում է գիտնականներին, դիետոլոգներին, սննդաբաններին, որպեսզի ստեղծեն եւ կատարելագործեն Herbalife-ի մթերքները։ Եվ եթե դուք օգտվում եք Herbalife-ից, իմացեք, որ դուք ուտում եք շատ բարձր որակով սնունդ, որը առաջի անգամ ստեղծված է եղել տիեզերագնացների համար։ Մարկ Հյուզը հիմա չկա, բայց իր գաղափարը, իր ստեղծած կազմակերպությունը մինչև հիմա շարունակում է աշխատել, փոխել մարդկանց կյանքը դեպի լավ, տալով մարդկանց լավ ինքնազգացողություն, լավ արդյունքներ ամբողջ աշխարհում։ Եվ կոկտեյլը Ֆորմուլա 1-ը մինչև հիմա համարվում է քաշի նվազեցման եւ քաշը պահպանման ծրագրի կարևոր մի մաս։ Իսկ կոչվում է Ֆորմուլա 1, որովհետև Դիկ Մակոնի եղել է ֆանատ գոնկեկի Ֆորմուլա 1, դրա համար որոշել են այդ մթերքի անունը դրել Ֆորմուլա 1։ Կա նաև Ֆորմուլա 3, որը ավելացնում են Ֆորմուլա 1-ի մեջ, որպեսզի ավելի շատ սպիտակուցներ ստանան, մաշկը սնուցվի, մկանները եւ չափսերով մարդը շատ հավաքվի, եթե ուզում են։ Իսկ դուք արդեն ավելացրել եք Herbalife-ի մթերքները ձեր ռացիոնի, եթե չէ, սպասում եմ ձեր նամակ։